հանրդոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն։ Աստվածաշնչի մեջ շատ հետաքրքիր բաներ կան։ Նրանք կոչում են օրինաչափություններ։ Երբ որ մենք այդ օրինաչափությունները խախտում ենք, բավականին այդպես լավ ասում ենք։ Բայց ժամանակ հետո հարկա լինում դրանց վնասը քաղել եւ շատ ծանր ենք տանում մենք։ Երբ որ մենք աստվածային օրենքները խախտում ենք, բնականից մեզ պատուհաններ, չարիքներ պիտի պատահեն։ Այդ այսօր ամբողջ աշխարհը կլիման փոխվել է։ Հավատացեք Աստծո, որ սրանք մարդկանց անօրենությունների, պխծությունների արդյունք են։ Այս կողքի դահլիճում ես փոքր երեխա էի, հնդկական կինոներ են ցույց տալի։ Ես չեմ ասում, այդ կինոները լավն էին կամ վատը, բայց այդ կինոներում, որ մեկը հիվանդանում էր, պետք է մահանար, ամբողջ դահլիճը լացում էր։ Հիմա անհնար է կինո նայելուց լացես, որտեղ մի ժոպեյում, մի միլիոն կամ մի հազար, 2000 մարդ է մահանում։ Մի քանի հոգու արագ-արագ սիրում են, արագ-արագ ատում են, այդ սիրածները իրար են սպանում, խառնակ, այդ չգիտես լացես թե ծիծաղես։ Նույնիսկ մարդկությունը հասել է այն աստիճանի, որ մարդ սպանելուց խնդրում են, այդ մարդը սենց օլոմբա այդ աստիճաններից գլորվում է եւ դա ծիծաղել է։ Այսի պախտությունները։ Մենք բարոյական արժեքները տակտու վրա ենք արել, դրանց պատասխանները բնականից պիտի գա։ Այսօր սրտիս մեջ մի հետաքրքիր նյութ կա, չգիտեմ, ուղղակի աղոթք եմ անում, դուք էլ աղոթք արեք, թող Սուրբ Հոգի Աստված այդ նյութը ձեզ հասցնի։ Շատ կարևոր նյութ է։ Հայտնեցին Հովանեսի 3-րդ գլուխ, 7-րդ տունը։ Եվ Ֆիլադելֆիայի մեջ եղած եկեղեցու հրեշտակին գրիր, այսպես է ասում այն սուրբը, այն ճշմարիտը, որ դավթի բանալին ունի, որը բացում է, ոչ մեկը չի կարող փակել, և փակում է, մեկը չի կարող բանա։ Գիտեմ քո գործերդ, ահա քո արջևդ բացված դուռ եմ դնում, որ մեկը չի կարող փակել, որովհետև դու քիչ կարողություն ունես, իմ խոսքս պահեցիր ու իմ անունս չուրացար։ Մեր աչքերի առջև ծրագրվում, գծագրվում է թույլ տկար հավատացյալ, բայց այս հավատացյալը առաքինություն ունի։ Ինչ անում, ինքը քիչ զորություն ունի, իմ խոսքը Աստծո խոսքն է պահում և Աստծո անունը չի ուրանում, հա՞, բայց հզոր գործեր չի անում։ Ինք շատ կարևոր մի այստեղից բան կարող ենք սովորել։ Այս մարդում գնանք ասենք, սիրելի Քրիստոսով եղբայրս, քույրս, այդ ինչի քիչ զորություն ունես։ Չէ՞ որ Աստված քեզ Քրիստոսն է տվել, Քրիստոսը ամբողջ տիեզերքը ստեղծող Աստվածն է։ Միգուցե այս մարդը սխալ ապրում, լավ չի հասկանում այս բաները, կամ լավ հասկանում է, չի կարողանում կիրառի, ինչ որ է, այս մարդը քիչ զորություն ունի, բայց Աստված գովում է այս մարդում, նայեք ինչ ասում։ Դու ասում է, իմ խոսքը սպահեցիր, իմ անունը չուրացար։ Հիմա ես պատկերացրեք, քարոզիչ եմ, ասենք լավ խոսում եմ, գնում եմ մի տեղ, մեկ էլ միակ սուտ եմ ասում, սա հերեսի զարմացած նայում են, այնարդ ասում են, մենք էլ լսել ենք, թե դու քարոզիչ ես, ես սուտը ինչ էր, որ սենց ասեցիր, ես չեմ կարողանում Աստծո անունը պահեմ, ես Աստծո անունը ուրացել եմ։ Ես հոգևոր կյանքը շատ քիչ գիտեմ, որտեղ ընդամենը 35 տարվա փորձառություն ունեմ, որը փոքր թիվ է, բայց Քրիստոսի եկեղեցին այսօր 2000 տարվա
փորձառություն ունի, ես կաշխատեմ ձեզ փոխանցեմ այդ փորձառությունը։ Այս փորձառությունը այսօր, որ Աստված մեր առջև է դնում, բաղկացած է երկու տեսակի դռներից։ Առաջինը Աստծո բացած դուռը։ Երկրորդ Աստծո փակած դուռը։ Եվ քրիստոնեական եկեղեցու փորձառությունը եւ իմ շատ քիչ ունեցած փորձառությունը ցույց են տալիս, որ սա շատ կարևոր է մեր քրիստոնեական կյանքի մեջ։ Ես հավատացնում եմ, որ քրիստոնյաների կյանքում կատարված 95% դժբախտությունները, ցավերը, տանջանքները, դրանք հեշտ բացված դռից շատ արագ մտնելուց է եղել։ Քրիստոնեական բարձությունների հիմնական մասը շատ արագ բացված դռներից շատ արագ մտնելն է եղել։ Եվ մեր փորձությունների արգել ենք ապրել։ Երբ որ դռները բացվում են, մենք պետք է գնանք այն ամենակարողին ասենք, «Ես քու եմ բացել այդ չարը»։ Մի օր մենք կնոջս հետ ավետարանչության գնացել էինք Մոսկվա։ Ում հետ խոսում ենք, ասում են, ինչ գնել, Լենինգրադ էլ գնացինք։ Այն վաղ Պետերբուրգի անունը Լենինգրադ էր։ Համարդ մեկ, երկու, իրեք, տեսակ, որ ինչ-որ չի ստացում։ Ուր գնում ենք, ինչ գնել, միաց Լենինգրադ էլ գնացինք։ Ենք հասիվ ձեզ փողենք ճարը գնացել ենք Մոսկվա, հիմա Լենինգրադ։ Եվ մենք աղոտ քարեցինք, Աստված ասեց, այդ մարդիկը ձեզ խոսում են, ես եմ իրանց ասել, վեր կացեք, գնացեք։ Գնացինք Լենինգրադ, տեսանք շատ բարձ մի հատ քաղաք, չեմ ձեզ պատմել, ասեց չէ։ Ավետարանը որտեղ պատմես, սա պետք է ասեն չէ, բայց չգիտես, հավատում են թե չէ։ Լսում ես, որտեղ իսկույն գործից կհանեն։ Այս քույրը ասեց, ես չեմ այդ գնամ, մենակ բաղնիքում են լսում, բաղնիքում սաստակլոր է, լսում ես, ձայնագրով պարտերցում է, էլ ինչ չկա բաղնիքում, ապարատ չկա նկարել։ Այն բախիքները բան է, խոնավությունը շատ էր։ Հետո շատ ունևոր մարդիկ, ովքեր շատ ծախող են, բախիք չեն գնում։ Ու գնացին շատ միլիոն քանդեցին, ու բախիքով շատ մարդ ապաշխարեց։ Ինչի համար, որտեղ չեն բախենում։ Մի քիչ հավատք ունեն, մի քիչ հավատք։ Կարևորը, որ նաև այդ մի քիչ հավատք ունեցողը Աստծո խոսքը պահի և նրա անունը չուրանա։ Եվ ի՞նչ է, հետաքրքիր բան է, երբ որ Աստված էսքի պատմեցի, մի հատ դուռը բացում, այդ դուռը դու մի անգամից մի քծվի, ինչ հիվանդ Աստվածը բացել, թե չարը, դաղոտքը արա, Աստված ջան, այս դռով գնալ չես ասում, թե մի քիչ սպասեր, թե ետ գնա։ Եվ Տերը քեզ կառաջնորդի։ Հիշում եք Սուրբ Պողոսի կյանքը։ Սուրբ Պողոսը գնացել էր մի տեղ, որտեղից ինքը պետք է գնար Ասիա քարոզելու, բայց գիշերը երազ տեսավ, մակեդոնացի մի մարդ հետ կացավ, ասեց, Պողոս, մենք փոխարինում ենք, արի, Պողոս ասեց, Աստված չի ուզում, որ ես Ասիա գնամ, մեր կացավ գնաց Մակեդոնիա, ու Եվրոպան տակնու վրա եղավ, փոփոխվեց Պողոսի գնալով։ Ոչ թե Աստված ասեց Պողոսին, դու մի գնա, Ասիա ոչինչ, որ ժողովուրդը դժոխ գնան, ուրիշները պիտի գնային ընդեղ, Եվրոպայից պիտի գնային, եթե որ Եվրոպան արտնություն ապրեր, զարթոն կապրեր, մարդիկ պիտի գնային Ասիա ավետարանը քարոզելու։ Դու գիտեք հիմա հակառակը, Չինաստանում մինչև այս ազատությունը
որ հիմա կա, հիմա դիտեք կոմունիզմ, այլ կապիտալիզմ, ոչ ոք չգիտի Չինաստանի մեջ կարգերը, կոմունիստի հիմքը նա, որ իրավունք չունես սեփականություն ունենաս, բայց ընդդեմի կոմկուսը որոշել է, որ ինչքան ուզում եք սեփականություն ունեք, ունեցեք լավ, ձեր չի տալի, երբ որ արտադրանքը արտահանում եք, մի բանը չներածավ, ես ուրեմն այս արտությունը, որ ես մի 20 տարում եղավ, 20 տարուց առաջ 90 միլիոն քրիստոնյա, հա? Ու սրանք բոլորն ասում են, ձեր կենան գնաք Երուսաղեմ, ճամփի իշխան ազգիքա քրիստոնյա դարձնում են։ Ուրեմն մի ժամանակ, երբ որ Եվրոպայից էին գնում տարբեր երկրներ, հիմա տարբեր երկրներից դիգնան Եվրոպա, որպեսզի մարդկանց քրիստոնյա դարձնեն։ Ինչ է նշանակում փակված դուր։ Երկու բան։ Առաջինը, մենք այս բանալու մասին խոսել ենք։ Հիշում եք Պետրոսի ձեռքը ինչ կար։ Պետրոսի ձեռքը բանալի կար, հա՞, կարար բացել, կարար փակել, հա՞։ Եվ երբ որ ես գնում եմ աղետարանը քարոզելու, Աստված հատուկ ներկայությամբ իմ հետ առնում։ Հիշում եք Աստծո հատուկ ներկայությունը, որը նման չի ուրիշ ներկայությունների։ Երբ որ մենք երկու կամ երեք հոգով հավաքում ենք Քրիստոսը մեր մեջ, չէ՞։ Երբ որ մենք հավաքում ենք Աստծոն փառք ենք տալի Քրիստոսը մեր մեջ, ճիշտ է։ Երբ որ մենք հավաքում ենք Սուրբ Աղոթքան, Քրիստոսը մեր մեջ է, ճիշտ է։ Եվ երբ որ ես հատուկ գնում եմ ավետարանը քարոզել, հատուկ Աստված մեջ սակալի, հետը սակալի, կողքը սականգնում, ինքը իմ առջևից է գնում, այո։ Եվ նրանք, որ հատուկ չեն գնում այդպես աղոթքերի, չգիտեն դա ինչ ներկայություն է։ Եվ այդ ժամանակ, երբ որ Քրիստոս է իմ հետ, նախնի եկեղեցին ոնց էր հավատում։ Երբ որ գնացել են, այս պատը շատ հաստ է։ Մենք ուզել ենք քանդել 11.5 մետր այս պատը։ Երբ որ գնում են, ասում են այս պատին, առաջնակները հավատում են, որ բանալի ունեն այդ պատը հաղթահարելու։ Այս բանը, այս հասարակ բանը կոչում է հավատ, չէ՞։ Հավատ ունեն, պատը կփրվի, ծած կվածվի, իրանց հատուկ ուրիշ դռնով կկանչեն, սա իրանց չէր հետաքրքրում։ Իրանք տեսնում էին, որ ավետարանը քարոզելուց մեծ արգել, և այս արգելքը հաղթահարելու բանալին իրենք ունեին։ Այստեղ մի քիչ ուրիշ է, այստեղ ասում է, որ Աստված դռներ կա, որ հատուկ բացում է։ Աստված երկարակցության մեջ անցած իրացին է դռներ բացել։ Աստված իրացին ներկայացրեցի մի շաբաթ աղոթարի մարդկանց հրավիրի խաղի։ Հետո այդ նույն մարդկանց աղոթքի է, ընդգաղ կրկան չի կա հաջորդ։ Հեմիրութի համար, հեմիրութի համար, ես ենց ինչ էր տարվամ է, սա Աստծո մի տարօրինակ այցելությունն է մեզ։ Աստված դռներ է բացել, որպեսզի մենք կարողանանք մարդկանց ավետարանչություն անենք և աղոթքի կանչենք։ Ինչքան կհաջողվենք, ես մեր գործը չի, ես Աստծո գործն է։ Երկրորդ, ուրեմն բացի այս բաց դռներից, Աստված նաև փակ դռներ ա, ինքը փակում ա, որպեսզի մենք այդ դռնով չանցնենք։ Երբեմն ինչքան ջանք ես անում ինչ-որ բանի համար, չի հաջողվում։ Երբ որ աղոթք ես անում և Աստծո ընկերակցությունը դու հաստատ գիտես, և ուզում ես այդ դռնով գնաս փակա, մտածում ես, որ Աստվածը փակե, այլ դեռ մի գնա, թող ուրիշի գնա, քեզ ինչ։ Ուրեմն շատ կարևոր բան է, և ես մի հետաքրքիր պարադոքս ասեմ այս դռների համար ձեզ։ Շատ քրիստոնյաներ, իրանք ամբողջ կյանքը տանջվում, չարչարվում են Աստծո փակած դռները բացելու համար, որ Աստված մի վարկյանում կարա բացի։ Դուք դրսից նայեք ու ասեք, խեղճ քրիստոնյաներ, մտքներից մեջ ասեք, խեղճ քրիստոնյաներ, դրանք մենք ենք։ Այն արդ Աստված փակել է, այդ ճամփեն փակել է, այդ դուռը փակել է, որ դու այդ դռով չգնաս։ Ինչ կան է, պարոնա ոչ մի բաց բաներ չկա, վտանգավոր բան չկա, Աստված ուղղակի չի ուզում։
Քրիստոնյաների երկրորդ վատ բանը ինչա? Որ ապելով էներգիա են ստանում։ Աստված դուրը բացել է, նա դու ուննաց են գալու իր աշխարհը։ Դու ոյո, դու բացել, այն մեկը չափ է, այն մեկը մի հանմար աստված դուրը բացել գնա, ինչ ես սրա նրան մահանապրնում։ Եվ ես ես բանը ես ուստեղ մի հատ կետ տնեք, անցնենք ընդհանրացման։ Ես նույնը դժբախտաբար ճիշտ ա մեր անձնական կյանքերի մեջ։ Ավետարանում էսօր մենք շատ հակասական նյութերի ենք հանդիպում։ Ոնց ասեմ, որ բանը բառը կտարվում ամենի, ես նրանց մեծ մասը հանճարեղ հեղինակները քրիստոնյաներն են։ Մարդկանց ասում ես, ինչի ես ես բանը արել։ Ասում եմ, չեմ ասում։ Եսի լավ է, վարտեցնում ասում եմ, լավ է արել։ Ասում եմ, լավ է արել։ Փոխեց եկի մեր փոքը կանգնի, մենք Քրիստոսն ենք։ Մենք ուզում ենք Քրիստոսին հաճեցնենք։ Լավ է, ասածակալա, ճիշտ է, քիչ է, շատ է, կարող ենք անել, լավ չենք կարողանում այդ բանը անենք, բայց այդ է մեր նպատակը։ Մարդը կարող է բանի նպատակը։ Ուրեմն, խարը խարացել է սիրտը, սրտերը խարացել է։ Ուրեմն շատ հետաքրքիր է քրիստոնյաների ավելորդ ըսկուշությունը բախված դրների մեջ։ Մի որ շամը 61-ն գիշերվա, ապել 81 թիմ է թե 82, լավ չեմ գիշեր։ Նրանք մարդ է կան ներտում։ Բանը աստեղ պատի գնա բախում է, ինչ չեն բախում, ես չգիտեմ, որ են բախեն արյալ։ Գնացիք մի հատ հասարակ տուն։ Բայց երբ որ լույսերը խաղացին, տեսանք էսի շատ հարուստ դիտում է։ Պապի նկարները մի քանի միլիոն դոլար պարգևված արժեն, հիմա 100 միլիոն։ Վերջը։ Եթե ծանոթացին, ես ինչը, նայն ինչը, նա դե ես ոչ մեկին չէի ճանաչում։ Դա աղջիկն է, սիրուն աղջիկ է։ Քինես, երկու երեխան ես։ Ասից ես ծանր հիվանդ եմ։ Ասից դու դրդից ծանր եմ երկան։ Որ եմ աշտը նորմալ եք տեվեր եմ մեր եմ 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 եմ։ Ասին չէ է։ Ասից կուզես մի հատ ոտը ստանել։ Ես ոտը որ բացատրեց։ Ոնց բացատրեմ, որ դու դվաղ չլնեք։ Ասից եք ճախճախան զանել։ Ասես դրամար եք բանքին ես չեմ բացել, ճանաս եք բացել։ Ուզում ես ճանաս բացել։ Ամուսինն ամ ես տարել։ Չանաս ճանաս բացել, միշտ արվել է։ Համիս սրանք մարդ կլիք, ծունք են եք, ինչ կլիք, մեր համար աղոտ կարը, պատի ասես գիշերը ճանաս բացել։ Հանակ ասում եմ ամոթը, որ ես աստված չեմ, մարդ եմ, մեր տաղը չէ, աղոտ կարը։ Ես ես մանուս եմ չտեղ, ասատ մի ամիս, դրամուս եմ եկա, շատ հետարպեր պիշտ բանդում։ Դրամուս եմ եկա, Համլե ճան, ծալը տանեմ էլի, ինչ կելնի, մի հատ էլ ես ինչ տեղը գնանք, ասիր լսի կենետ ոնց է դար, ոնց ասմա, կենես ինչ պտիլ է, դու աղոտ չես արել, հա, Ուրեմն է, եսի ինչ հավատքը, սա ինչ է, սա դուրը։ Դուր, պատեր միս դուրը, այդ դրեք որ մտնում է, միատ էլ ասում պասում, չէ։ Ասեցի լավ գնա, գնացինք, ասեց դու ես, ես ինչքան հասկացա, խոզի նման կրուկները փոխել եք ես։ Ավետարանի մեջ ոչ մեկ ինչ եք գնացիք դրա մոտ, դրանց տունը, ոնց ասեմ, շատ հարուստ տուն էր, քան են մեկի տունը, մի շատ,
Համար դաս իստեղ աղոտ խանեմ աստոց չեր լսի։ Ոսկե կարատի պանին ես պան։ Ապատերը ոսկի, ապակը ոսկի։ Ասեցի իստեղ մի քիչ բանա, ըտենց այդ քան հարվար տուն չի։ Իտիկը շատ խելացի կիներ։ Ասեցի իստեղի ումարքես պետ։ Պրոսպեկտի վրա լավա։ Ոս է, տեղեր կաք ուրի, դու միացա իրակ ուրիշ տեղեր դու չուրեն։ Վերջ է, ասեց ինչ է ուզովեր, ասեց մեր պարես չեն մեկ է։ Աստան միլիոն դորդան ասեց մեկ ավեր։ Ոչ մի բան չլի, ասեց ոչ մի բան չլի, կարող է հատատատ ավիր, ոս ուզում ավիր, միարդ սեղան, մի քանի ասեց, ոչ մի բան չլի, բարակորներ է Գնացինք, ժամա դրվեցինք, ես էլ հիվանդությունների անունները չգիտեմ։ Ուրեմն ես որ ձերներ սենց ես պահան, ձերներ մի կոմենտ է սրտական ծողում, էսի ուրիշ հիվանդություն։ Ես սենց են ծողում, էսի ուրիշ, բայց կա որ իրար հետ է, հա, շատ կացում ուրիցին։ Ուրեմն ես էտ հիվանդությունն ուներ։ Մա ես ինձ ասում ա, դու ոնց որ են աղջկա համար ես աղոտքար է, հա, դու դու ինձ էլի իմ համար աղոտքար է, դուր է աղոտքարված է, բայց ես դուրը ինձ սովորացնում են ես ուշանը, ես ասի, քո հիվանդությունը տենց հիվանդություն չի, քոնը խոլի մենք վեցոր հավաքվենք, յոթոր, ավետարան սաղանք, ու դուր լսեց, Դե դրանք ես վերնախավը Հայաստանի, ոնց որ հիմա են ուզում, հիմա իրանք չեն ուզում հայրը խոսել, ոտեմ երևի լավ հայրը չի գիտեն։ Ուզում են ռուսական, ռուսեր են խոսել, ես էլ ռուսերի տեղ քամ են դարձան, քամ է, սացվերը, մենց դժվար են ուզեսան, որովհետև ինչ որ բանը, բարբարային ինչ Դու հենց ասես մալակո, ասում են եսի ռուսի, ռուսի չա, ռուսի, մալակոյա։ Ուրեմ է այի և այի առանքն է, հենց մի քիչ առանքը հիկոմ է կանը, ուրիշ է այի ուսես, դա։ Բայց մենք ինչ ենք ասում, մալակո, մեն ամար ինչ տարբերություն, մեն ակ մի կատը մակուրելի, ոչ թե բարը։ Ուրեմ է, տեսնում է, ես պատմությունը խենց, ես պատմում։ Երբ որ աստված դուրը բացում, դու մտնում ես, մի քուրիշ դուրը բացում, ինչի համար այդ անում, որ ծով ճամպետով չգնաց։ Ես նույնը ուզում եմ ձեր անձնական կյանքի մասին պատմեմ։ Երբեմն աստված մեզ շատ հեշտ լավ դռներ ա ցույց տալի, թե լինի ամուսնություն, թե լինի տան վերանորոգում, փոփոխություն և այլն։ Ենք մի հատ կանգնենք ու աղոտքանենք։ Աստված եսի քո բացած դուրն ա, թե ուրիշի դուրն ա, ուրիշն ա բացել։ Մտնելուց հետո զգուշ մտնենք։ Մեր կապը եթե մտնելուց հետո աստված ուրիշ կացրենք, մի ուրիշ դուրն է դրել, շատ բաները չեմ ասում, որ դուք վախենաք, բայց չեմ էլ ուզում, վստահության, վստահաբար, աստծում վստահելով չարից ուղակները ընգնեք։ Մասնավոր մեր երիտասարդ եղբայրներին, քույրերին շատ կուզեմ զգուշանան ամուսնության հարցում, շատ վախեցեք, ամեն հարցում մենք պիտի վախենանք, բայց այս հարցը կարա մեր կյանքի մեջ ճակատագրական լինի։ Հաջորդը շատ կարևոր մի խնդիր կա անձնական կյանքի մեջ, մեր անհատական գործնեության մեջ փակ ու բաց դռների համար։ Առաջի հայացքից սա թվում ա հեշտ բանը, մեզ ուր կանչում են գնալ, լավ, բաց չի, բայց էֆեկտիվ չի։ Մեր էյությունը ինչի, որ ավետարանը բլ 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 շատերի խոսանք,
Դաչի մեր կոչումը։ Մեր կոչումը պատուխ բերելն է։ Իսկ պատուխ բերելը առանց Քրիստոսի մենք չենք կարա պատուխ բերենք, համաձայնեք։ Առանց ինձ ասում էր Հիսուս ոչ մի բան չեք կարա անել, ելուր մնաց պատուխ բերել։ Ուրեմն երբ որ մենք մի դուռ բացում, այդտեղից պիտի մտնենք, աղոթքով մտնենք, Քրիստոսի հետ մեր կապը չփոխենք եւ կենտրոնանանք Աստծո վրա, որպեսզի կարողանանք պատուխ տալ այս աշխարհի մեջ։ Տերը թողնեց խոսքը։ Դուք հիշեք ինչ էր Սուրբ Պողոսի կյանքը, երբ որ ինքը գնում էր Մակեդոնիա։ Գնաց, իր ապահովության համաձայն հրեական աղոթատեղը մտավ, հիշում եք, հակառակություն եղավ, ես եղավ, են եղավ, ինքը հանգիստ էր, հավատարկաններին բաժանել, նրանց հետ սկսեց աղոթք անել, հեշտ չէր անհանգստանում, Աստված ինձ ուղարկի նայնտեղ։ Երբ որ դուք մեզ 79 թվին ասեք, ինչ կարող այդպես օգնել, Երևանի Հայաստանի բախ ուղերը գնալ ավետարան է, կարող է, ինչի եք դուք հետ 80 թվին գնում Մոսկվա։ Մենք ձեզ գիտես ինչ դա ասեք։ Մենք ձեզ դա ասեք, մենք չենք հասկանում, Աստված էլ մեզ դա ասեք։ Մենք ինչ իմանանք, որ 90 թվին տիվեր աստությունը մեր 91 Հուստատանը, որ էլ մեր հարկան տրեքի մեծ պատը կահանը որ ինձ դրադրել, մենք էլ մեզ պատը հայրենք իմանանք։ Չէ, մենք ինչ ենք անում, հաստարակ զինվորների նման աստծուն ենք լսում։ Եվ ինքը այդ փոքր մեր լսելը, փոքր խոնարհվելը, փոքր հնազանդությունը մեր իբան դարձրեց։ Ես ուզում եմ ես բանով մենք, ես շեշտով մենք կարդան։ Ես տեղյակ եմ քո բոլոր գործերին։ Այսօր դեռ մի հատ ժամանակաշրջան եք ապրում, ես չեմ կարա ասեմ, գիտես, ես 63 տարեկան եմ, հլը 10 տարի պետք է ապրեմ, ով կարա ասի, ոչ ով, ով կարա ասի մի տարի պետք է ապրեմ, ոչ ով, ոչ ջահելը, ոչ ահելը, այս բաները չկա, ընդհանուր մարդկանց կյանքն էլ կարճացել է, որտեղ թե երեխեքը, թե երիտասարդների, գիտեք, հիվանդությունները շատ երիտասարդացել են, ինֆակտը, ինսուլտը շատ ջահելների են տանում։ Բայց Աստված գիտի մեր գործերը, ուրեմն մենք պատրաստվում ենք այս երկնքից, երկինք, երկրից երկինք գնանք, Աստված գիտի մեր գործերը, ինքը մեզ երկար հեքիաթներ չի պատմելու, պարզ հայացքը ձգելու մեր աչքերին, ու մենք տեսնելու ենք, ինքը ամեն բան գիտի։ Ես չէի ուզի, որ մենք դատապարտության համար տեղափոխվենք երկինք, Տերը թող մեզ ողորմի։ Դու քիչ կարողություն ունես, և իմ խոսքը սպահեցիր, իմ անունս չուրացար։ Շատ կարևոր է, որ մենք թեկուս քիչ կարողություն ունենանք, շատ դորություն չկարողանանք Աստծից վերցնել ու մարդկանց տալ, բայց մենք կարողանանք Աստծո խոսքը պահել։ Օրակ, ես իմ վրա վերցնեմ, որ ձեզ համրաբ բան շատը չնեղանանք։ Ոնա, եթե որ ես Քրիստոս ասեմ, ես գիտեմ Աստծո խոսքը, որ ասում է, մի քիչ։ Չանեմի երկինքեն։ Հա? Այո, մենք չենք ուզում փոխել, հա? Ուրեմն, երբ որ ես Աստծո խոսքը պահում եմ, Աստված շատ է ուրախանում և իր հոգին էլ է ուրախանում։ Տեսեք ինչ կարևոր բան։ Հետո ինչ ասում։ Ու իմ անունս չուրացար, օրինակ ես այսօր պատմեցի ձեզ այդ վիճակը, դու պատկերացնում ես, վերեմ ելում ստեցես բաները, ոսում մեկի դետեր սուպ եմ ասում, այդ ասեն, բա դու գետինը չմտար, բա մենք էլ իմանում ենք քրիստոնյաները սուպ չեն, ուրեմ մենք այստեղ Աստծո անվան հայտ խաղն տարում, ես ինչը մոռանանք, մենք չի կարելի մեր կյանքի մեջ Աստծո անվան հետ խաղանենք։ Հետաքրքիր է, որ եթե մենք այս բաները հանկարծ կարողանանք պահենք, հիմա ես քարոզը լսեցիք, այսքան տեղ է, սա վերջացնում ենք, ով մտածեց, որ այսքան բաները, որ ես լսեցի սրանից հետո անեմ, ով մտածեց, դու մենակ ես մտածել, ոչ ոք չի մտածել,
Եկեք միաց ձերկ վարձացնենք ով ամացած է, դում ուչումը սացնենք, մանրավարդը նայում է, երկու ոգ ենք եղ ձերով ձերկա։ Հիմա միաց տեսեք ինչ ասում աստված, ես կեզ եմ տալու, ահա ես կեզ եմ տալու, լսում ես, կեզ, լսում ես, ունակ տես բանքի դես, չէ ես որ ասել ես, չէ հիմա որ սուտի վրա ապաստանեք, ասա ասման ճան, դու ինք ես ես, չէ, ոգտի տեն չանը, դու կտելաս ասկծով դությություն, ինքս կրծիս չի չարսեն, հենց տենա որ դու տես ասում ես, խնդրում ես, ինքս տելրա մեզ ասիքի դրկեք, ասում ես ես չիչ բանի մեզ ապաստանում ես, մեզ ես ես ոտ կրծան, կները կերի հաստանական ներդություն, ասեք թե այսօր մարդությունը պարտավանելա, որ այսպը խախոտը, որ իրանքաց է մեն չարիքը։ 17-րդ դարում ասեն չեն մտած է, աշխարհի ամենամեծ քարոզիչը Սպերջենը, Ծրուկը, ասե գիտեք, Էյնշտեին բանսած, մոդեր։ Բայց այսօր մարդիկ տեսել են էդի վաղ բանը, այս բանը դու լսել ես, ու էլի ամանը չէ, Աստված ասում է, էլի չանեմ ես, փոքր բանը լսել ես, չես կարող փոք, չես օգուտի համար բարել, էլ որ մնաց եկեղեցու բարել, միտքս ասում։ Ուրեմն շատ պլիտ մենք, եթե կարողանան այս քայլերը փոքր կարևոր բաներ անենք, Աստված զորություն խնդրեք հիմար բաներից ձեռու մնա, ասենք դե արել, ինչ անելու Աստվածը լսի։ Ես քեզ եմ տալու Սատանայի ժողովից երկողները, որոնք ասում են, թե իրենք հրեա են ու չեն, ապա սուտ կսեն։ Ուրեմն, կան անունով քրիստոնյա, որոնք Սատանայի ժողովք է։ Կան, չեք տեսել։ Այսօր ես այսօր եկեղեցի չեմ գնացել, երեկ եմ գնացել, չես տեսել։ Ու եկեղեցի ասի, բան ես ինչ ասեմ, հետո կարող ալնեն ուրիշ տեսակի, ուրիշ փորձի հավատացյալներ, որոնք մենք այդքան էլ լավ չենք ճանաչում, մտածում ենք իրանք են քրիստոնյա, բայց Աստված դրանք նաև մտածում է դրանք Սատանայի ժողովք է, լսի, ուրեմն եթե ես մի քայլը դու անես, Աստված ես մարդկանց քո ձերն ասա, քո միջոցով դասի են դալու, սխալեմ, կարծում, հա, ավետարը ոչ են փոխում, դեսի չէ ասում, միատ են կարծամ ու աղոթենք։ Ահա ես քեզ եմ տալու Սատանայի ժողովքի եկողները, որոնք ասում են, թե իրանք հրեա են ու չեն, ապա սուտ կխոսեն։ Օրինակ, մենք շատ մարդկանց ենք տենում, չեմ անում, դուք ոնց եք, ես ձեզ եմ անում, վայ, ես լսրատ եմ, հատում էլ եմ։ Ալավ, ոնց եք իմանում, հաջոր խարձին չէ։ Բալի ստով հապոտի գրվեց, իտես ես շանաչ չէ։ Ավետարան վերջի ապանի ես ես կարձասեց, իտես ես շատ եմ կարձում, այդ շատ ես կարձում, հավատում եմ, վերջի անգամ չի հիշում։ Երկայս չելար ավետարան է, մեկ սուտասան մարդկան, որ Քրիստոսի եկեղեցի չէ, հա, Սատանայի ժողովք է, կամաց ձեր քնատալու, երբ որ տեսնի դուք առաջի քայլը դուք եք արել, մի քայլ արի, Աստված դուրս բացի, ես աղոթքով մտա, շփիկ ստուլացա, ինչ ա եղել, ես քո բժիշկ չեմ, ինչ ա, մարդու համար աղոթք եմ արել, լավացել ես, ես եմ ուժը, հերոս սա, քեքանի պատմությունը սարոտ իշում եք, բայց հարցը ինչ ա, էլ ա, չէ, նույն ա,
չեմ։ Չի ասում ծավը։ Ես էլ եթե կարողանան կոնարենք, աստծո խոսքը պահենք, էլի չանենք։ Եվ աստծո անունը չուրանան, աստված պես սատանայի ժողովն է լացած։ Մարդիկ, որ աստված իրավունք քրիստոնյայի տեղ են դնում ու չեն։ Մեր քույրերից մեկը մի հատ մարդալու պատմություն պատմեց, ասեց, Դեսեք, աստված ձեր ձերքն է տալիս մարդկանց, որպեսզի Քրիստոսը հառավորվի հավիտենական փառքով։ Մենք կենցաղի մեջ ենք, մեր քրիստոնեական պարզ հասարակ կենցաղի մեջ ենք, բախվում ենք այս դեպքերին։ Մենք դռներ ենք տեսնում, սա աշխարհը գաղտնի չի կարողացել։ Դռներ ենք տեսնում, որ բաց են, դրանք մեր համար են, որպեսզի մտնենք։ Եվ այս բանը, եթե Քրիստոսով մենք հարատևելով չանենք, մենք աղետարանը տանուլ ենք տալու։ Եվ հիշեք, երեք բան պիտի պահենք։ Չնայած, որ մենք քիչ կարողություն ունենք, Աստծո խոսքը պահենք ու Քրիստոսի անունը չուրանանք։ Տերը թող մեզ օրհնի։ Հիմա, մենք երկու տեսակ աղոթ պիտի անենք Տեր ողորմյան երկրին։ Առաջինը պիտի ասենք Տեր Աստված, անհամբերության, գողոտապատության, եսակենտրոնության, շատ հպարտությամբ ասեմ, ոնց ասեմ, անձինք կամքով շատ բաներ են զոհել մտել հետո կյանքս կայքարել ամեն շատ դեղեր է աստված ու փոքու միջոցով բացելա, մենք չենք ուզեն մտնենք, էլ ինձ է բացելա։ Սրանից հետո մեր կյանքը գրքովի, աղոթենք։